Մեր երկնավոր հայրը, որքան երախտաբարդ են քեզի, քու սրույթ համար, որ մեզի հանդեպ ունիս, այնքան սիրեցիր մեզ, և դագավին գսիրես, և ով ասված արդեն չեր փավեր քու միածին որդի մեզի զոհելը, որպեսի մենք մեղկերու թողություն ունենանք, հապա անոր հետ մեկտեղ ով ասված ամեն օր մեզ գհոգաս, մեզ գհասնիս, փարիկներով գլեցնես, և ով ասված քու խոսքդ մեզի դվածես, որպեսի անով խաղաղություն, քաչալերություն, հույս ունենանք, շնորհակալ ենք Սուրբ Հոգին համար, ով ասված, որ մեր մեջը ըլալով մեզ գմխիտարե, մեզ գարաճնորդե, մեր դգար և նեղված և առանցին վիճակի մեջ մեզի գրնա, ով ասված առաջնորդելով խաղաղություն, ուրախություն, մխիտարություն շնորհել։ Եվ անոր հետ մեկտեղ դված ես մեզի իրարու, որ իրարու հետ ուրախանանք, իրարու հետ քաչալերվինք, իրար սրենք, իրար քաչալերենք, իրար հորտորենք։ Ահա ով ասված ամեն գարկատրություն թուն դված ես, որպեսի մենք քու զավակներդ, քու ոչխարներդ ըլանք առողջ ու հաղթական կյանքեր ապրինք։ Եվ կխնդրենք քեզ մեր երկնավոր հայրս, օգնե, որ մենք անդրադառնանք այս հարստությունը, որ մենք մեր մեջ ունինք, այս հարստությունը, քու սերդ, քու խոսքը, Սուրբ Հոգին զորությունը, Սուրբ Հոգին ներկայությունը, և քու եղբայրներու իրարու հետ հաղորդակցիլը, իրար ունենալը, եկեղեցին մեջ այս մարմնի անդամը լալը, անոր արժեքը գիտնանք, և ով ասված օգնե ամեն մեկուս հաղթական կյանքեր ապրինք։ Շնորհակալ եմ եղբայրության եկեղեցի համար այս Բերութի, և որ գվայելենք մենք, որ ամերիկային եկանք, գվայելենք անոնց դակուկ սերը, և ով ասված մեզ գխանդավարեցնե, մեզ գջոխացնե, և ով դեր գուրախանանք դեսնելով իրենց սերը մեզի հանդեպ, և օգնե, որ ամեն մեկս իրարու հանդեպ այսպիսի սեր ոչ թե միայն այս շաբաթ, ամեն օրյա մեր կյանքի մեջ, քան շաբաթ, մի շաբաթ, մեկս մյուսին հետ ունենանք խանդավար, քաչալերված, իրարու հետ, ով ասված գխնդրենք, որ բեսի քու կործդ հարաջ երտա։ Այս մեր բաշտամունքը օրհնես, կխնդրեմ, և ով ասված ինչ որ պիտի վգայվի, երկծվի, կխոսքիդ քարոզությունը թող բոլորիս շինությունը լա, և միանթուն փառավորվիս Հիսուսի անունով, ամեն։ Գրնակ նստի։ Այս պահուն պիտի հրավիրեմ Նայրին, որ մեզի իր վգայությունը դա։ Հարև, ասի առաջին առիթն է, որ ունիմ իմ վկայությունը ստալու, մնամ մանավանդ հայրենով, սո եթե սխալ պամըս եմ, կամ մտկիս մեջինը շիտակ թուրս չել է, հաջիս ներեցեք։ Ես Քրիստոնյա դունի մեջ մեծա, ծնողքս երկուքը եկեղեցի մեջ միշտ ծարայող, հայրը սալ երեց եկեղեցին մեջ մինչև այս օրս։ Ծնողքս կսեն ինձի, որ երեք տարեկանիս Հիսուս ընդունեցի կյանքիս մեջ, that's great, բայց ես չեմ հիշեր։ Եվ գիշեմ 7 տարեկանիս եկեղեցին մեջը աղոտ կնելս սիրտս Հիսուսին տալ։ Շատեր կան, I'm sure, կնան ասել, որ իրենք այ եկեղեցի մեջ մեծեր են, չեն հիշեր ադենմը, որ հեչ անանք սխալեր են, կյանք թարցեր է, անանք պան, ես ա միշտ անանքը գարձեի, միշտ կսե եկեղեցի մեջ մեծա, անանք պատմություն չունիմ ես ալ, բայց նույնիսկ անադենը մեղավոր էի, բայց եկեղեցին մեջ, որով հետև մեծա, անգա չէի դեսներ, կգարձեի, որ ես ուրիշներեն ավելի արդար եմ, որով հետև եկեղեցի մեջ մեծա, ես ամեն Սուրբ Քրքի քրքերը կոծքիր էի, պեշս միշտ շիտակ հասակն էր։ Սո իմ միտքիս մեջը ադ կործերովն էր, որ կգարձեի, որ քրիստոնյա էի, չէի հասկնար, որ Հիսուսն է պատճառը, ես Հիսուսին թեր շատ չէի ճանչնար։ Սո անանք մեծա ես, շատ բադանի դարիներս անանք էին, անանքը մտածեի։ Հետո 21-22 տարեկանիս համարսարան վիտվերջացնի և միտքիս մեջը կգարձեի, «Վաո, ես հոսասա, ես իմ ճանքովս հոս եկա, հեչ Հիսուս չի գար անոր մեջը, որ ասված ինձի հոս բերավ, ամենը ես, եսրի, ես ճանքը տապեցի, ես հոսասա, ես հիմա քորդ կգտնեմ, ես պիտ հաջողիմ»։ Սոնորեն, Հիսուս չի գար կյանքիս մեջ, ամեն ես էի, մինակ ես, ես, ես։ Հետո 22 կամ 23
տարեկանիս, քազնիս ամուսինը կեմպ պիտ խոսեր, ինձի հրավիրեց, որ ես այերթամ, ընգերուհի սարի կացինք կեմպ։ Եվ կեմպին պատվելին իր բատկամին մեջը հարցումը հարցուց, անգլերենով ասավ, «Do you have joy in the gospel?» Հայերենով, «Ավետարանին մեջ ուրախություն ունի սրդիտ մեջ»։ Շատ էր գան հարցումը գնան լսել, գմորնան, գվերջանան։ Այդ հարցումը պայց Սրբոքին սիրտս թպցավ։ Եվ սկսա բատկամը այլևս մտիկ չէ ներգոր, ես միտքիս մեջը ինձինքիս կքննեմ գոր, որ չէ, ես ասկան դարի է ինձինքս քրիստոնյա կգան չեմ, բայց իմ սրդիս մեջը ուրախություն չի գա ավադարանին մեջ, բայց ինչու, ես սկսա ինձինքիս հարցնել, ինչու ասկան դարի է, թեր Հիսուսը քո կյանքիդ մեջտեղը չէ, why is he not the center of my life? Եվ շատ հուզվեցա, պատկամը վերջացավն է թուրս վազեցի, կազնիս քով, լացով, ասի իրեն, կուզեմ Հիսուս ըլա մեջ տեղը գյանքիս, կուզեմ ավադարանին մեջ ուրախություն ունենամ, բայց չեմ գիտեր ինչպես, հեջ չեմ նայած Հիսուսին այդպես։ Սո միասին աղոթեցինք և ադ օրվն է սրդիս մեջ ասզո ասի, որ from now on, ասկե վերջ, Tuni mi gan kis mechte center a bit last. Yes, chiga my levers. Get on it. Thank you. Aske vech kuzem kuz azne. Chemu zer minag imu zazasella. Gardas te yes amen pan ganem gor kani yes ush tuni manang tune samene. Pais minche vanaden anang chei nayer. So uzetsi as testimony dam vorov hedev shader gnan lal vor gesen. Oh yes ayegelti mech metsa. Yes a perfect em. Yes a gardei perfect em. Pais Ամեն մարդուն դեղմը պիտքա գյանքին մեջ, որ crossroads գսեն անգլերենով, երկու ճամփա պիտի լա, ինձի 23 տարեկանիս էր, կգարձեի մինչև անադենը, I was okay, բայց չէի, so դեղմը պիտքա գյանքիդ մեջ պիտ զադես, կամ աշխարին պիտ հետևիս, ինձինքդ պիտ հետևիս, կամ Հիսուսին պիտ հետևիս, և գուհուսամ, որ ամենքնից չիտակ decision-ը արնենք, մերսի։ Այո, ադվդանքը գա, շնորհակալ եմ նայրի, ադվդանքը գա, եւ որ ձնողը հավատացյալ է, եւ եկեղեցի կհաջախ է, եւ եկեղեցի մեջ կծառայի է, եւ այլն, եւ զավակը, աղջիկը դղան, ի ձնե գսկսին առաջին 1-2-3 շորտ 4 շապատեն, եկեղեցի երթալ գիրակնորյայի մեջ մեծնալ, աչկեր եկեղեցին, եւ ուրիշ պամը չի գիտեր, եւ այդպես էլ կխորի, որ ինք լավ է, կատարյալ է, բայց ամեն մեկ անհան, ինչ վիճակի մեջ որ ալալա, անցնաբես, պետք է հանդիպի դեր Հիսուս Քրիստոսի, այդ որոշում առնե իր անձնական, և դեսնե իր մեղավորը լալը, մարդասպան է, կամ թե անուշիկ բզդիկ աղջիկ մնե մամային, բաբային աղջիկը, նույն մեղքը ունին, նույն մեղավորը ունին, նույնպես պիտի երթան թժողք, եթե անցնաբես դեր Հիսուսը ընդունա չեն։ Թող ասված դա, որ մեր երեխաները, որ եկեղեցի մեջ կմեծնան, այդ հանդիպումը ունենան դեր Հիսուս Քրիստոսի հետ։ Միան Բողոսի պես անձերը չէ, որ Դամասկոսի ճամփան դեր Հիսուս Քրիստոսի կհանդիպին, Բողոսին պես ոճրագործներ, որ մարդասպան էր և գուզեր հավատացյալները սպանել, բանդերը տնել, հապա Նիկոդիմոսի պես ինքը շատ գրոնասեր գարձող, պետք է, որ նույնպես Հիսուսը ընդունի։ Այս բանուն երդասարդները մեզի պիտի երգեն։ I am not skilled to understand what God has willed when God has planned. I only know at his right hand my Savior. I take him at his word and deed. Christ died to save me, this I read. And in my heart I find the need of him to be my Savior, that he would leave his place on high and come
solace from the spring that he who lives to be my king once died to be my savior, that he would leave his place on high and come for sinful men to die. You call it strange, so once did I. Սարդներեն, շնորհակալ եմ Սեմին համար ու մասնակցեցավ։ Բայց հիմա պիտի խնդրեմ, որ մի քանի համարներ եթե գրնանք կարդալ միասին, ոտքի վրա պիտի կարդամ Հովաննու ավետարան 6-րդ գլխուն։ Այս բաներն իդեպ Հիսուս Գալիլայի, այսինքն Դիբերիայի ձովուն անթի գոմը քնած, անոր յետևեն շատ ժողովուրդ գերթար, վասենզի գտեսնեին այն հրաշները, որոնք հիվանդներուն վրա գներ։ Հիսուս լեր ելավ ու հոն նստավ իր աշակերտներուն հետ մեկտեղ հրյաներու զատկի դոնը մոտ էր։ Հիսուս երբ իր աչքերը վեր վերցուց ու տեսավ, որ շատ ժողովուրդ գուքար իրեն, ասա Փիլիպոսին, ուրգե հաց ձախու առնենք, որպեսի ադոնք ուտեն։ Այս գսեր զանիգա փորձելու համար, քանզի ինքիդեր թե ինչ պիտի աներ։
Իսկ այսօրվա հատվածը կսկսի 7-րդ համարեն մեր պատգամի նկատմամբ եւ գսե Փիլիպոս բադասխան դվավ անոր 200 տահեգանի հաց չի պավեր, որպեսի ամեն մեգը քիչմը արնե։ Իր աշակերտները մեգը Սիմոն Պետրոսին, եղբայրը Անդրիաս ըսավ իրեն, հոս բադանի մգա, որ 5 քարի է հաց եւ 2 ցուկ ունի, բայց անոն ինչպես պիտի պավեն այդ չափ մարդոց։ Հիսուս ըսավ, նստեցուցեք այդ մարդիկը, հոն շատ խոտ գար, մարդիկ նստան, թիվով 5000-ի չափ։ Հիսուս հացերը արավ ու կոհացավ եւ աշակերտներուն բաժնեց, աշակերտներն ալ նստողներուն նույնպես ալ ցուգերեն, որ չափ որ ուզեցին։ Երբ գշտացան ըսավ իր աշակերտներուն, ժողվեցեք ավելցած գդրվանքները, որպեսի փանը չգործվի, ուստի ժողվեցին եւ 12 գողով լեցուցին այն 5 քարի հացերեն մնացած գդրվանքները, որոնք ուդողներեն ավելցան։ Իսկ մարդիկը երբ Հիսուսին ըրած հրաշքները տեսան, ասին, ասիգա է ճշմարտ ապես այն մարգարեն, որ աշխարհ բիդիկար։ Հիսուս գիտնալով, թե բիդիկան զինք հապիշտագեն, որպեսի զինք թակավորն են, նորեն մինագը լերը կնաց, աղոթենք։ Երկնավոր հայր, այս բահը գանցնենք քեզի, գխնդրենք, որ դու մեզ օրհնես, քո խոսքը մեր հոգիներու շինություն եւ սնունդա, եւ մենք հարաճերտանք մենք մեր հոգեվոր կյանքի մեջ։ Գխնդրեմ քեզ մե, որ հոս փոլորիս ներկաներուն մեր խորհուրդները, մեր սիրտը գարավարես, որբեսի աստին ու անտին չի ծրվին, հապա գետրոնանան հոս քու խոսքիդ վրա, իմ շրտներս ու խորհուրդներս ան նույնպես գարավարե, քու ուզածիդ պես, ով դեր ճիշտ գերբով քու խոսքդ գարինան մադուցանել, որբեսի շինվին կե միան թուն փարավորվիս Հիսուսի անունով, ամեն։ Կրնակ նստին։ Այսօրվա պատմությունը քիդենք, ուրեմն Հիսուս դերե դեր գերտար քաղաքի քաղաք քյուրե քյուր եւ հոս հասած էր Գալիլայի գողմերը եւ ժողովուրդը շատ յետևեն գհեդեվեր եւ օրեր եղած էր, որ գհեդեվին եւ այլեւս ուդերիկ չունեն եւ անոնք որոնք ուդերիկ ունեին գերեւի վերջացած էր եւ ուրեմն մտահոգ էին եւ յոթերորդ համարեն Փիլիպոս պատասխան տվավ անոր 200 տահեգանի հաց չի պավեր, որպեսի ամեն մեկը քիչ մարնեն։ Ուրեմն բակմութերեն գիտենք, որ Հիսուս նախ գիտեր ինքը ինչ վիդներ, բայց փորձելու համար գսե, որ հարցուց թե ինչ վիդենենք, ինչպես կրնանք գերագրել։ Եվ ուրեմն Փիլիպոս պատասխան տվավ 200 տահեգանի հաց չի պավեր։ Ինչու 300 տահեգան չսա։ Ինչու 150 չսա։ Ինչու 200 տահեգան։ Գերեվից է, որովհետև իրենք հետերին կանցանակ ունեին, որ իրենց հետ գբդդեր եւ կանցանակը գրող ալգար։ Եվ կանցանակ գրողը գերեվից է ադենը մեկ ռիպորտ կուտար իրենց, թե որքան դրամ ունին իրենց կովը, եւ անիկա անշուշտ հուտան ինքն էր, եւ գերեվից է դեղյակ էին, որ 200 տահեգան գումար հավաքված է։ Եվ գիտենք Հովանու ավետարան 12-րդ գլուխեն եւ 12-րդ գլուխեն, որ այդ տրամաբանակը, այդ կանցանակը հուտան ինքը իր քով ուներ եւ բարսպան մնի ասիգա։ Եվ երևի թե խումբնալ դեղյակ էր այս մանրամասնությանը, եւ անոր համար 200 տահեգան, որ իրենց քով ունին, ուրեմն բերի չփավե, նույնիսկ անքան։ Իսկ տահեգանը, մեկ տահեգանը ռոջիգեր կամ վարձ մեկ օրվա աշխատանքի մոտավորապես։ Եվ եթե իրենք 200 տահեգան ունեն, ուրեմն գերեվի թե 200 օրվա աշխատանքի վարձ կունեին։ Նույնիսկ այդ բավարար բիդի չլար, ինչ որ գսի Աստծո խոսքը, այդ չափ մարդոց, որ չափ մարդոց այդ չափ։ Եթե մենք գարտալու ըլանք Մատթեոս ավետարան եւ Մարկոս ավետարան, որ դարբեր գերբերով կներկայացնեն ճիշտ այդ նույն պատմությունը, ավելի հստակ թերևս մենք կգրնանք գիտնալ, թե քանի հոգի են մոտավորապես, ուրեմն Մատթեոս 14-րդ գլխուն 21-րդ համարի մեջ 14 եւ 21 գսե, անոնք որ գերան 5000-ի չափ այր մարդիկ էին գիներեն եւ դղակներեն զատ, եւ եթե Մարգոսն ալգարցան նույնպես գսե, ուրեմն 5000-ի չափ դղա մարդիկներ էին գիներեն եւ մարդերեն զատ։ Եվ ուրեմն ընդհանուր առմամբ մենք մեր եկեղեցիներն ալ գիտենք դերևս, որ
շատ հավանականություն կա, որ դերևս գիները քիչ մնալ ավելի էին, եւ երեխաները ավելի էին, որովհետեւ դղամարդիկը դերևս գործ ունեին, արդը գերգեին, գհնցեին, եւ այլն ավելի քիչ, ուրեմն եթե 5000 դղամարդ կար, երևի թե 10-նալ ավելի 10000 դասն, 5000 մարդիկ կային ոն հավաքված, որ ասոնք պիտի գերագրվեին։ Հետաքրքրական բանը ասիգա է, որ երբ որ մենք գարցանք մույս ավետարանները, որ ոչ թե Հովանուն, որ գարցացինք Մատթեոս ավետարան եւ Մարկոս ավետարան, գանցացառնանք, կարծես աշակերտները ուզեցին Հիսուսը գարավարել, ուղղություն տալ Հիսուսի, թե ինքը ինչ պետք է ըներ։ Օրինակ Մարկոսի մեջ աստուն բացնությունը 6-րդ գլխուն 44-րդ ներողություն 14-րդ համարի մեջ գսե, երբ դուրս ելավ, շատ ժողովուրդ տեսնելով, խղճաց անոնց վրա, եւ իրիգունը իր աշակերտները կովը եկան եւ իրեն ասին. Հոս աշակերտները հիմա Հիսուսին գսեն, հոս անաբատ դեղ մնե եւ ժամանակը ուշացած է, արցագե ժողովուրդը, որբեսի քյուղերը երտան ու իրենց գերագուր կնեն։ Փոխանակ հարցնելու, թե ինչ ենք, գբադվիրեն, գհրահանքեն, կմեն գնեն, թե արցագե ժողովուրդը։ Իսկ Մարկոսի մեջ ալ գտեսնենք նույն խորհուրդով, Մատթեոս ավետարան, ներողջում Մարկոս ավետարան, Մատթեոսը 14:21-ն է, ներեցեք ինձ, ես սխալ եմ, Մատթեոս 14:21, իսկ Մարկոս 6:44, Մարկոս 6:44, այն, գտեսնենք, այն հացերեն ուդողները 5000-ի չափ էին, եւ երբ որ գտեսնենք անոր բատնության սկիզբը, որ գտեսնենք նորեն, աշակերտները եկան Հիսուսի, եւ այսպես իրեն ասին, երբ ժամանակը շատ անցավ, իր աշակերտները իրեն եկան ու ասին, հոս անաբատ դեղ մնե, ժամանակը անցած է, արցագե ժողովուրդը, որպես երտան, փոդորդիկը, ակարագները եւ քյուղերը իրենց հաց քնեն, վասնզի ուդելու բան մը չունին։ Երևակայի որ Աստված, Հիսուս Քրիստոս ինք Աստված է, ստեղծիչ երկինքի եւ երկրի, հոն գեցած, եւ աշակերտները իրեն գործեն ուղել, առաջնորդել կամ խրադել եւ թերևս ուղություն տալ Հիսուսի, երկինք երկիր ստեղծողին։ Փոխանակ որ իրենք հարցնեն Հիսուսի, թե ինչ գխորի, որ պետք է ընեն, Հիսուսի հարցնելու իրենք կխրադեն Հիսուսի։ Մեր օրերում մեջ ալ նույնպես շատ անգամ մեր եկեղեցիներում մեջ գտեսնենք, մարդիկ հաջախ գուզեն միան հրամայել, բադվիրել իրենց թաղապարները դալ թերևս, եւ ասոր գողքին իրենք ոյեւ մեկերբով մատմը չեն վերցներ, բետկերը լեցնելու եկեղեցին։ Իրենք ոյ մեկ օժանդակություն մը, աշխատանք մը, չանք մը, ասինչ պետք կգա գտեսնեմ, ընեմ, ասինչ պանը կա գրնամ օգնել, ադ չեն ըներ, բայց բադրաստ են խրատ դալու, խորուրդ դալու, առաջարկ դալու, այս սխալ է, այդ սխալ է, այս պետք է, ան պետք է, բայց անձնապես չեն ուզել իրենք որևէ մեկերբով օգնել։ Բայց աշակերտները փոխանակ հարցնելու Հիսուսի կամ խրադելու ասեմ ուղություն տալու, պետք է որ իրենք սպասավորողները ըլլային, եւ այդպես ալ գտեսնենք, որ ըրին սպասավորություն յետքը, եւ ճիշտ իրենց թիրքը գտնվեցավ, եւ որ իրենք գացին Հիսուսի ասելով, որ ուշ է ժամանակը արցագե, եւ սկսան խրադ եւ ուղություն տալու, Հիսուս իրենց վերջը ճշտեց, ուղություն տվավ, եւ աշակերտները իրենք սկսան սպասավորություն ունելու։ Մարկոս 6-րդ գլխուն 39-րդ համարի մեջ գտեսնենք, հրաման հրավ, Հիսուս հրաման հրավ անոնց, որ ամենը կանանց խոդին վրա քունդ-քունդ նստեցնեն, տաս-տաս նստեցնեն, հայրուրական, հիսունական, հինգ նգանագը եւ երկու ցուգերը արավ, դեպի երկինք կողանալով օրնեց,
եւ նայելով օրնես եւ մանրեց նկանակները ու դվավ իր աշակերտներուն որպեսի անոնց արչեւ տնեն ու երկու ցուգերը ամենուն ալ բաժնեց եւ ուրեմն գտեսնենք որ աստված ցուգը եւ հացը արավ գդրեց դվավ եւ աշակերտները սկսան սպասավորություն ընելու եւ ճիշտ էր այդ թիրքը եւ այդպես պետք էր ընեին Քու եւ իմ թիրքն ալ նույնպես պետք լա եգեգեցի մեջ ոչ թե որ Ասորանոր խրատ դալ միայն եւ առաջար գնել եւ ասել այս սխալ է այդ սխալ է եւ կամ եկեղեցիի մեջ երդասակներու այս բանը պետք է ունենք բադալիներուն այս բանը պետք է ունենք այս բանը պետք է փոխենք խրատ դվողներ պետք են պետք է առաջարկներ լսվի անիկա սխալ չէ բայց երբ որ միայն ցուն եւ ես խրատ դվող ենք բայց մենք բանը չենք ներ մեր ցերկով աշխատանքով օգնելու չեմ խորիր որ անիկա ճիշտ դիտելա եթե մենք ցուն եւ ես եկեղեցի մեջ հոգեոր շրջանագի մեջ մենք բաժին բիլի ունենանք անցամբ եթե բիլի չաշխատենք մենք մեր ցերկը բիլի չի վերցնենք օգնություն մը ընելու թերևս լավ է որ խրատ դվողալ չլանք առաջար գնողալ չլանք Եթե մի ամբիդի ընտրենք ու առաջարկենք որ ուրիշը ընե այս պետք է ամ պետք է այս սխալը այս սխալը բայց ես բամը չնեմ դերես լավի որ ադարաչարգը ընողն ալ չլանք մանավատ եւ որ հարցնող չի գամեզի եւ որ մեկը չի կարկեզի եւ ինձի խրադ հարցնելու առաջարկնելու եւ ես գամավոր երբով կսկսեմ առաջարկել ու խրադել ու հորտորել կամ հորտորել չեմ ավելի ես այս պետք է ամ պետք է բայց ես բամը չեմ մներ օգնելու օգնություն մահացնելու պետքեր կոչելու բյանգ խոսիմ եւ չեմ ներ ավելի լավ է թերևս չնեմ եկեղեցի մեջ ոյ մեկ եկեղեցի մեջ իբր հավատացյալ առաջնորդ լալը շատ լավ է եւ պետք են առաջնորդներ ինչպես գիտենք սակայն ճիշտ ապար երբեմն անսկսության բաճարով Առաջնորդությունը գարձես միան հրահանգել եղած է եւ խրատ դալ եղած է կամ բադվեր դալ եղած է այս անը բայց մենք անցամ չենք ունենա մենք զգուշ լալու ենք որ մենք որովհետեւ առաջնորդ կամ թիրք եւ այլն պետք է որ նաեւ կորձող լանք օկնող լանք աշխատող լանք Եվ եթե մենք իբր հավատացյալներ եկեղեցի ասելով Քրիստոսի մարմինի մասին գխոսին ոչ թե որ անպայման աստ դերական եկեղեցին Քրիստոսի մարմինին եթե գուզենք օգտակար եւ աջում ունենա եկեղեցին պետք է միան խոսողներ չլանք հավաքորձողներ պետք է լանք 8-րդ համարի մեջ այս հատվածի մեջ գտեսնենք մեր այսօրվա հատվածի մեջ Գսե իր աշակերտներեն մեկը Սիմոն Պետրոսին եղբայրը Անդրիասը ըսավ իրեն հոս բադանի մը գա որ 5 քարի հաց ու 2 ցուկ ունի բայց անոնք ինչպես պիտի փավեն անչափ մարդոց ուրեմն հետաքրքրական է երևի թե Անդրիասալ քիդեր ժողովրդին մեջ մտած զելած քիչ թե շատ քիդեր քանի հոգի կար եւ ինքը քիդեր որ ոչ 200 թահեգան եւ ոչ այդ մանր ցուկը եւ հացը պիտի չի փավեր այդքան ժողովրդին Եվ դեղյակ էր ուրեմն իրեն համար դրամապանական բանը չէր որ մեկը սա ո երկու ցուկ կա եւ մի քանի նկանակ եւ այլն եւ ահա նեղուճան մարչև էին ասում դժվարուճան մարչև էին որ իրենք չէին գիտեր թե ինչ պիտի դնեն այդ դժվարուճան հաղթեհարել կամ լուծում մը գտնել այդ վիճակին համար նեղուճում գար ոչ թե որ միայն ասիկա նեղուճուն կամ դժվարուճում մեկ հոգի հապա փոլոր աշակերտներուն եւ չէի գիտեր ինչ պիտի անեն հարցը լուծելու համար երբեմն մենք ալ մեր յանքի մեջ նեղություններու գահանտուբինք դժվարություններու գահանտուբինք լա անհատական ընդանեկան լա ադիգա կորձի վերապերյալ ընկերային յանքի վերապերյալ նյութական յանքի ֆիզիկական յանքի հազար ու մեկ դժվարություններու եւ գծվի մեր գլխեն վեր եւ մեր կարողութենեն վեր եւ շատ անգամ այդպես էլ գրնանը լավ Եվ ահա հոսալ այս աշակերտներու խումբը դժվարության մը արչև գգան էին որ չէին գիտեր թե ինչ պետք է ունեն այդ դժվարությունը իրենք թիմացրավելու
Եվ որ մենք դժվարություններով գահանտվենք, լավ է հիշենք թերևս անհատներ, որ աստվածաշուն չի մեջ հիշված է, որ իրենք էլ դժվարություններով հանդիպեցան, իրենց գլխե վեր, իրենց կարողությունը վեր, իրենց իմաստությունը վեր, եւ աստված իրենց օգնեց։ Անոնցում է մեկը Դավիթն էր, որ Գողիաթին թեմ ելավ պատերազմելու։ Հիմա շատ հստակ է, որ Դավիթ ինքն իր ուժով չգրծավ հաղթել Գողիաթին։ Դավիթի 2 կամ 3 անգամ հասակով էր։ Ձերևս եւ հսկա եւ դարազմը հակազեր ոչ մեկ կերպով սուր կամ նիզակ չէր գնալ մտնել։ Թափանցել իր մարմնին։ Բայց Դավիթ հաղթեց։ Հիշեք Քեթիոնը, որ հսկա բանակին 300 հոգիով հաղթեց։ Հիշեք Սետրակ, Միսակ եւ Աբեդնակո, որ գրագի մեջ նետվեցան եւ ինչպես կարելի է գրագի մեջ են ելել, բայց իրենք այդ դժվարութենեն ազատեցան։ Նույնպես այսօր դերևս այդպիսի մեծ դժվարությունը չէ, բայց իրենց համար այդ բահուն այն ադեն այդ դժվարությունները, դժվարությունը մեծ թվեցավ։ Մեզի համար ալ ամեն մեկուս, ամեն մեկ դժվարություն մեկս մուսեն դարբեր, դարբեր ժամանակի, դարբեր անհատներու ծանր եւ դժվար գրնանալալ։ Ինչ պիտի անենք, եւ որ մենք դժվարություններու հանդիպինք։ Չուն եւ ես պիտի հանդիպինք, եթե հիմա չունենք, եթե հիմա դժվարությունը մեր արջևը չէ գեցած ու թեն չէ մեր ջանկի մեջ, եւ չեք տեսնե որ դժվարություն ունենք մեր ջանկի մեջ, գրնանալալ մոդադենեն կամ հերու, որովհետեւ այս ջանկի մեջ մենք պիտի ունենանք դժվարություն, եւ Հիսուս ասավ, որ աս աշխարի մեջ դժվարություններ, նեղություններ, փորձություններ պիտի ունենակ, բայց քաջասիր դեղեք, ես աշխարի հաղթեցի։ Ուրեմն, ցուն եւ ես իբր հավատացյա։ Երբ որ դժվարության արջև գտնվենք եւ դերևս հիմա ունենք, ինչ պետք է անենք, ինչ կրնանք անել թիմատրավելու։ Նայեցեք թե հոս ինչ ըրին արդյոք աշակերտները։ 10-րդ համարի մեջ Հիսուսը ասավ. Նստեցուցեք այդ մարդիկը հոն, նստեցուցեք այդ մարդիկը, հոն շատ խոտ գար, մարդիկ նստան թվով 5000-ի չափ։ Հոս գտեսնենք կանանչ արոտ, խոդավետ արոտ։ Եվ աս գծուցնե հանդարտ վիճակը։ Այսինքն մեկ խոսքով Հիսուս ուզեց, որ ժողովուրդը նախ հանդարտի։ Եվ քեզի եւ ինձի նույնն է, Աստված գուզե մեր նեղություններով մեջ նախ հանդարդինք եւ դակն ու վրա չլանք եւ վստահենք ու սպասենք իր գամքին իրեն թիմելով 20-րդ Սամոս դերը իմ հովիվս ես փանի մգարություն պիտի ճունենամ զիս խոդավետ արոտներու մեջ կբարգեցնե եւ այդ գծուցնե որ հանդարտ վիճակ մը գա, ինչու, որովհետև դերը իմ հովիվս է։ Երբ որ ես գիտնամ ու անցատարնամ ու հիշեմ, որ ես ամենագարող Աստված ունիմ, այո, աստիճարությունը գա իմ գլխես վեր, բայց ոչ Աստուծո գլխեն վեր, ոչ Աստուծո գարուտեն վեր։ Եվ եթե հիշեմ, անի ինձի խաղություն մի դա, նախ Աստված գուզե, որ թուն եվ ես հանդարդինք։ Եվ Մատթյոս ավետարանի մեջ նաև գտեսնենք Հիսուս խրատ գուդան մեզի ասելով Մատթյոս ավետարան 11-րդ գլխուն 28-րդ համարի մեջ, ասե եկեք ինձի բոլոր հոգնած ու բեռնավորվածներ եւ ես ձեզ պիտի հանգեցնեմ։ Ամեն բանի առաջ դակն վրա գլանք։ Մեմը որ հարվածը կզառնե մեզի, եւ որ առաջին անգամ գծիմատրավենք կամ թեմը գունենանք կամ գտեսնենք մեր արջև այդ դժվարությունը, այդ նեղությունը, առաջին մեկ սկացումը, առաջին մեկ մեր արդահայտությունը, մեր սրտեն վերաբերմունքը արդեն դակն վրա լալ է։ Եվ Աստված մեզի գխոսի հոս ասելով որ նախ հանդարտելանք։ Առաջինը ադիգա է։ Երկրորդը 11-րդ համարի մեջ գտեսնենք Հիսուս հացերը առավ ու կոհացավ եւ աշակերտներուն բաժնեց
ներողություն, ես քիչմը դարբերեցի 10-րդ համարը, նորեմբերի գարտան 10-րդ համարը, եւ Հիսուս ասավ, անոնց նստեցուսեք այդ մարդիկը, հոն շատ խոտ գար, մարդիկը նստան թվով 5000-ի չափ։ Ուրեմն, եւ որ աշակերտները քացին եւ Հիսուսի ըսածերին եւ ժողովուրդը նստեցուցին 10-10, 20-20, 50-50 ինչ որ էր։ Հիմա նստեցուցին։ Արդյոք ինչ կմտածեին աշակերտները։ Ես կխորիմ ակնկալությունն ունեին ուրեմն իրենք։ Սկսան ակնկալել Փամը, որ ուրեմն Աստված Փամը պիտի ընե։ Հիսուս հոն էր եւ երբ իրենց սկսե որ նստին եւ իրենք նստեցուցին, հիմա գսպասեն թե հաջորդը ինչ պիտի լա։ Ուրեմն ակնկալեն Փամը, որ Աստված պիտի ընե։ Այդ դժվարության հաղթահարելու համար։ Առաջին գետը սի հանտարդիլ էր եւ սպասել էր իրեն վստահել էր հիշել որ Աստված ամենագարող ոյրերը մեկ դժվարություն իր մե վերջը իր կարողությունը բարձր չէ ուրեմն վստահիլ անոր եւ հանտարդիլ սպասել իրեն երկրորդը ակնկալել որ ինք պիտի օգնի հույս ունենա որ ինքը պիտի օգնի ինքը պիտի հասնի գերբով մը կամ ծևով մը պիտի հաղթահարի ինչ որալ է ին եւ կամ քու դժվարությունը այդ վարյանին հանտարդիլ սպասել ու հուսալ ակնկալել որ ինք պիտի օգնի այդ դժվարության կործ արակել ներողություն արագած թուղթի մեջ Եվ Սամոսի մեջ, Սամոս 37-ը, Սամոս 37-ը եւ 5-րդ համարի մեջ գսե, դերոճը հանցնեք ու ճամփատ ու անոր հուսա, եւ անիգա պիտի գադարե։ Եվ որ մենք դժվարության կհանդիպինք եւ կհանցնենք իրեն, եւ Աստված ինք մեր կործը պիտի գադարե։ Առաջինը հանդարտ վիճակ ունենալ եւ սպասել, երկրորդը ակնկալել եւ հուսալ երրորդը ասում է քոհանալ քո վիճակ ունենալ նույնիսկ այդ ադեն այդ դժվարության մեջ ինչ որ ալ է գացությունը քոհը լա 11-րդ համարի մեջ Հիսուս հացերը արավ ու կոհացավ եւ աշակերտներուն բաժնեց աշակերտներն ան ստողներուն նույնպես ալ ցուգերեն որ չափ որ ուզեցին ցուն եւ ես պետք է քո վիճակ ունենանք ինչ որ ալ է գացությունը առանց քանկարի առանց դրդունչի Արանց դակնու վրա լա ինչու եղավ այս բանը ինձի։ Է ուր է Աստված։ Կամ աշկան գծարայեմ, աշկան հավատացյալ եմ, աշկան գգարտամ, ամեն ինչ ճիշտ կնեմ, ինչու այս բանը ինձի պետք է լա։ Հաբա ատ դրդունչը եւ քանկադը հանել, հաբա քո վիճակ ունենալ, քո հունակ վիճակ ունենալ։ Եփեսացիս թուղթի մեջ Եփեսացիս 5-րդ գլխուն Եվ 20-րդ համարի մեջ 5-րդ գլխուն 20-րդ համար գսե ամենադեն ամեն բանի համար գողություն նվեգ Աստծո ու հորը մեր Տեր Հիսուս Քրիստոսին անունով առաջինը հանդարտ լալու ու սպասել երկրորդը ակնկալել եւ հուսալ որ Աստված պիտի կործե իսկ երրորդը քո վիճակ ունենալ ինչ որ ալ է գացություն առանց քանկադելու կամ դրդնչելու Թե ինչու այս բանը պետք էր բադայեր։ Իսկ 4-րդը եւ վերջինը 11-13-րդ համարներում մեջ կտեսնենք Հիսուս հացեր արավ ու կոհացավ եւ աշակերտներուն բաժնեց աշակերտներն ալ նստողներուն նույնպես ալ ցուգերեն որ չափ որ ուզեցին երբ գշտացան ասավ իր աշակերտներուն ժողվեցեք ավելցած գդրվանքները որբեսի բանը չգործվի ուստի ժողվեցին եւ 12 գողով լեցուցին այն 5 քարիե հացերեն մնացած գդրվանքները որոնք ու դոներեն ավելցուցին մենք մեր գարելին միտնենք ինչ որ գսպասենք մարդկային կարողության սահմաններում մեջ այսինքն եւ որ մենք դժվարության մը գահանտիպինք հանդարտ լալ դագնու վրա չլալ եւ ակնկալել եւ հուսալ աստուծմե կոհ վիճակ ունենալ եւ մեր ցերքեն ինչ գուկա անոր յետևեն լալ հիվանդացանք բժշկի երթանք տեղը առնենք նյութական դժվարություն սպասենք Աստծո վստահին իրեն եւ ակնկալենք եւ հուսանք քան քաչենք
երտանգ աշխատինք, մեր գարելին ունենք, որ այդ բագասը կոցե։ Հարց ունենք մեր ընտանիքի մեջ, սպասենք Աստուծո, ակնկալենք, որ Աստված պիտի օգնե եւ կողունակ վիճակ, բայց նույն դեն, եթե պետք է երտալ խոստվանիլ դիգնոջ զավագին հարցեր լուծել մեր ցերկեն, ինչ որ գուքա, մենք պետք է այդ ունենք։ Ասոնք են, եւ որ մենք ասոնք ունենք, Աստվածալ իր ժամանակին, իր կամքին համաձայն, երբ որ իր ժամանակն է, պիտի մեզի մեր պետքերուն պիտի հասնի։ Ինչու պիտի հասնի, որովհետեւ Սամոս 23 ինչ կսե։ Սամոս 23, դերը իմ հովիվս ես պանի մգարոդություն բիդի չունենամ, զիս խոդավետ արոտներում մեջ կբարգեցնե, հանդար չուրերուն կով ինձի գարաշնորդ է, հոգիս կնորոք է, իրանվան համար արդարության ճամպայներում մեջ գարաշնորդ է ինձի, թե մահվան շուկի ծորի մեջ աբդիդիմ, չարեն բիդի չվախնամ, վասնզի տուն ինձի հետ ես կուցուբդ ու կավազանդ անոնք զիս բիդի մխիտարեն, սեղան կբադրաստես իմ արջևս իմ թշնամիներուս դիմաց, իմ կլուխս յուղով գոծես իմ պաժարս խիստ լեցուն է, հիրավի բարերարությունը ու ողորմությունը ինձի հետ բիդի կան գյանքիս բոլոր օրերու մեջ, ու շատ օրեր դերոջը դունը բիդի պնագիմ։ Ահա մենք ինչ որ տեսանք հոս այս պատմության մեջ այսօր, Հովաննու ավետարան 6-րդ գլխուն, այդ մարդոց գերագրվելը եւ աշակերտներուն դժվարությունը ունենալը, գտեսնենք, որ ահա դժվարությունը, բարի հովիվը, որ ինք ամենագարող է եւ գրնա օգնել իր ոչխարներուն հոգադար ըլալ, եւ որ ցուն եւ ես գիտենք, որ իր ոչխարներն ենք, ամենագարող հովիվ իր ժամանակին մեզի պիտի օգնական ըլա, որովհետեւ ինք բարի հովիվ է եւ գուզե մեր պետքերուն հասնել, ու մեր պետքերը ինք պիտի լեցնեն, եթե մենք հանդարդինք դժվարությանը մեջ, եւ որ նեղություններ ունենանք, ակնկալենք, որ ինք պիտի մեզի հոգադար ըլա, ոչխարը, որովհետեւ գիտե եւ ապահով կսկա իր հովիվին հետ, եւ երբ որ ինք պետք ունենա, գիտե, որ իր ժամանակին, երբ որ արմը հարմար է, հովիվը պիտի առնե իրեն, թեպի աղբյուրը պիտի դանի, թեպի ճուրը պիտի դանի, թեպի խոդը պիտի դանի, եւ պիտի գրագրե իրեն, եւ ապահով պիտի բահե իրեն, քայլերեն, արջերեն, արյուզներեն, եւ գվստահի, որովհետեւ ոչխարն է ամենագարող հովիվին։ Ասոր այդ մեկտեղ եւ վերջին եթե պիտի վերջացնեմ, չենք կնար թուն եւ ես աս վստահություն ունենալ դեր Իսուս Քրիստոսի Աստծո, եթե դագավի մենք իր ոչխարը չենք, պետք է նախ իրեն պատկանինք, եթե ոչ ադաբահովություն չունենք մեր յանքի մեջ, եւ անորը մար տակնու վրա գլանք, որովհետեւ գիտենք, որ մենք իրեն չենք պատկանիր, եւ Հիսուս մեր հովիվը չէ, ուրեմն եթե գուզենք թուն եւ ես ունենալ այդ ապահովությունը, այդ խաղաղությունը, նույնիսկ ամենան դժվարին վիճակի մեջ, որ մարդու գարուղուտենը տար դուրս եւ անգարելի, որ մարդ կրնա խաղաղություն ունենալ այդ վիճակի մեջ, բայց եթե ունենանք Հիսուս մեր բարի հովիվը եւ մենք պատկանինք անոր, անադեն գարելի չուն միտունենանք խաղաղություն, հանգստություն ունենալու, բայց պատկանելու համար նախ պետք է, որ մենք մեր մեղքերը խոստովանենք, ընդունենք մեր մեղավորը լալը, եւ խնդրենք Աստուծո մեր մեղքերը ները, եւ ընդունենք Հիսուս իբր մեր անձնական փրկիչը։ Աս երկու քայլերը պետք են, եթե թուն եւ ես գուզենք այդ հանգստությունը, խաղաղությունը, ապահովությունը ունենալ մեր յանքի մեջ, ամենօրյա յանքի մեջ, մեր դժվարություններու մեջ, եւ դանելի ըլա մեր դժվարությունները, դժվարություններ բիդլան եւ ամենուն, բայց եւ որ մենք իրեն կպատկանենք, դանելի բիդի ըլա, բիդի գրնան գրել ու շարունակել, բայց եթե մենք դագավին իրեն չենք պատկանիր, դեր Հիսուսի չենք պատկանիր, անոր ոչխարը չենք, եւ ինքը մեր հովիվը չէ, բիդի չգարենանք, ես բիդի խնդրեմ, որ թուն եթե դագավին Հիսուսի չես պատկանիր, այդ քայլը առնես ուշ չեղած, մի դիխնդրե, որ ոտքի ելենք բոլորս մեր աչկերը քոց, եւ մեր գլուխները խոնարեցնենք։ Երկնավոր Հայր, շնորհակալ ենք քեզի այսօրվան համար, խոսքիդ համար, կխնդրենք քեզ մե, որ քո խոսքը մեր մտքերուն մեջ թար մնալով հիշենք հաջախ մեր նեղության ժամանակ, դժվարություններու ժամանակ, որ հանդարդ լանք քեզի վստահին, քեզի հուսան, քեզի սպասենք,
եւ ով դեր ակնկալենք եւ հուսանք որ ցուն մեզի բիդի օկնականը լաս քու խոստումի համացայն անոր հետ մեկտեղ քո հունակ վիճակ ունենանք ամենադեն ամեն բանի համար եւ ով ասված կխնդրեմ նաեւ քեզմե որ մեր церկեն ինչ որ գուքա մեր церկերը ցալելով չի նստինք հապա ինչ որ գրնանք ընել որբեսի այդ դժվարությունեն քեզի վստահելով այդ նեղուտենեն այդ ներվի գացուտենեն ելելու գխնդրեմ քեզմե ով հայր մեզմե անոնք որոնք փրկված են եւ վստահություն ունին այդ սուրբոքին խաղաղությունը այդ ապահովությունը դուր մեզի նորեն ու նորեն հիշելով քո խոստումներդ վստահին քո խոստումներդ ամենան դժվար ադենները նույնիսկ իսկ եթե գամ մեկը դագամին որ այդ ապահովությունը չունի եւ քեզի չպատկանի եւ չի գնարսել քեզի համար աստծո համար որ իմ բարի հովիվս է գխտրեմ քեզմե որ կործես սուրբ օկիովդ այդ անցի միջև եւ այդ անցին սիրդը ով դեր դուրը զառնելով ինք դուրը բանա որբեսի ինք քեզ ներս հրավիրե իր ցանկեն դեր Հիսուսի անունով գխտրեմ ամեն գրնակ